Եթերում լուրերի ժամն է, բարի երեկո։ Եվ այսպես Ստրասբուրգյան քննարկումներին է անդրադարձել վարչապետը, հարցին արդյոք չկա մտահոգություն, որ եվրոպացիներն անդրադարձել են եկեղեցի պետություն հակամարտությանը, Փաշինյանն ասել է, որ միջազգային հարթակներում որևէ հարցի քննարկման հետ կապված խնդիր չունեն, որովհետև իրենց գործելակերպը թափանցիկ է, հստակ ու հիմնավոր։ Չկա եկեղեցի պետություն հակամարտություն, կա եկեղեցում իշխանությունը ուզուրպացրած անձ։ Նա ոչ մի պայմանով չի կարող լինել այդ պաշտոնում։ Մենք հնարավոր բոլոր օրինական ու թույլատրելի միջոցները ձեռնարկելու ենք նրան իրեն ոչ արժանի տեղից դուրս բերելու համար, ասել է վարչապետը։ Մենք միջազգային հարթակներում որևէ հարցի քննարկման հետ կապված խնդիր չունենք, որովհետև մեր գործելակերպը թափանցիկ է, հստակ է, հիմնավորված է։ Երկրորդը, չկա եկեղեցի պետություն հակամարտություն, ինչպես դուք նշեցիք, կա եկեղեցում իշխանությունը ուզուրպացրած անձ, որը ոչ մի պայմանով չի կարող լինել այդ պաշտոնում, եւ մենք բոլոր հնարավոր միջոցները թույլատրելի եւ օրինական ձեռնարկելու ենք նրան իրեն ոչ արժանի տեղից դուրս բերելու համար։ Կան փաստեր։ Նիկոլ Փաշինյանը նաև արձագանքել է երկրորդ նախագահի հայտարարություններին, նշել, որ Արարատ թե Արագած հարցը հետևյալի մասին է՝ պետություն թե չպետություն։ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում կա Արարատ եւ դա Արարատ խոշորացված համայնքն է եւ Արարատի մարզն է, բայց Արարատ Սար Հայաստանի Հանրապետությունում չկա, ասել է Նիկոլ Փաշինյանը, նաև պատասխանել հարցին, թե ինչ կետի են հասցրել Հայաստանը։ Ինչ վերաբերում է Հայաստանի հասցնելը, որ կետի ենք մենք հասցրել Հայաստանը, այն կետին, որ 2025 թվականին առաջին անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոչ թե փախնում են Հայաստանի Հանրապետությունից, այլ վերադառնում են Հայաստանի Հանրապետություն։ Հասցրել ենք այն վիճակի, որ Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր քաղաքացիներ առողջության ապահովագրության շրջանակներում ստանում են ծառայություններ պետական բյուջեի միջոցներով։ Հասել ենք այն վիճակի, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո վայելում է խաղաղություն եւ անկախություն։ Իսկ այդպիսի հարց Արարատ թե Արագած, այդ հարցը հետեւյալի մասին է՝ պետություն թե չպետություն, որովհետեւ պետությունը ունի միջազգայինորեն ճանաչված տարածք եւ միջազգային Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում կա Արարատ եւ դա Արարատ խոշորացված համայնքն է եւ Արարատի մարզն է, բայց Արարատ Սար Հայաստանի Հանրապետությունում չկա։ Եթե դուք դա չեք նկատել եւ մենք չենք նկատել, դա ընդհանրապես մի բանի մասին է վկայում, որ պետություն եւ չպետություն հասկացությունների միջև դեռ միջև բոլորովին վերջերս սահմանազատում իրականացված չի եղել եւ մենք այդ սահմանազատումը իրականացրել ենք, որովհետև մենք պետություն ենք, մենք Հայաստանի Հանրապետություն ենք։ Իսկ այսօրվա ասուլիսում երկրորդ նախագահը ներքաղաքական վիճակն ունիկալ է համարել։ Ռոբերտ Քոչարյանն ասել է, թե չի հիշում պատմության մեջ որևէ ընտրություն, որտեղ ընդհանրապես նախընտրական պայքարի ժամանակ հարցեր լինեին հետևյալ բովանդակությամբ՝ Արարատ թե Արագած։ Երբեք խոսք չի եղել ազգային ինքնությունը պահպանելու մասին, եկեղեցու միասնությունը պաշտպանելու մասին։ Քոչարյանը կարծում է, կա բավականին լուրջ դաշտ համագործակցության համար, նաև թեզերի սինխրոնիզացման համար, լրատվամիջոցների հետ աշխատելու առումով նաև։ Ես չեմ հիշում Հայաստանի պատմության մեջ երբևէ որևէ ընտրություններ, որտեղ ընդհանրապես նախընտրական պայքարի ժամանակ հարցեր լինեին հետևյալ բովանդակությամբ՝ Արարատ թե Արագած, ընդհանրապես երբեք խոսք չի գնացել ազգային ինքնությունը պաշտպանելու մասին, երբեք խոսք չի գնացել եկեղեցու միասնությունը պաշտպանելու մասին։ Սա վիճակը իսկապես կարող է թվալ թե տարօրինակ է, բայց նաև ունիկալ է։ Եվ իսկապես ամբողջ ընդդիմադիր դաշտում, երբ դիտում ես մարդկանց հարցազրույցները, ֆունդամենտալ հարցերի շուրջ տարբեր բևեռներում գտնվող, տարբեր հայացքների իրար հետ լավ կամ վատ հարաբերություններ ունեցող մարդկանց մոտ խոսույթը գրեթե նույնն է։ Դարձրեք ուշադրություն այդ հանգամանքին։ Սա ինչ է նշանակում
ընդդիմադիր հատվածի համար։ Սա նշանակում է, որ կա բավական լուրջ դաշտ համագործակցության համար։ Կա բավական լուրջ դաշտ նաև թեզերի սինխրոնիզացման, լրատվական միջոցների հետ աշխատելու նաև առումով։ Իսկապես սա բանը բացառիկ իրավիճակ է։ Եվ սա ևս մի հանգամանք է, որը հնարավորություն է տալիս եւ ավելի մեծ լավատեսություն է հաղորդում այն հանգամանքին, որ հնարավոր է ձևավորել խոշոր նախընտրական բլոկեր։ Քանի որ ֆունդամենտալ հարցերի շուրջ իսկապես մոտեցումները նույնանման են։ Առաջ պայքարը ոնց է եղել։ Անձերի միջև ծրագրերի մի քիչ ավելի լիբերալ, մի քիչ ավելի սոցիալիստական, այսպես էր։ Ես չեմ հիշում, որ ինքս մասնակցել եմ մի քանի նախընտրական արշավների։ Ես չեմ հիշում, որ մենք երբևէ որևէ մեկ անգամ մենք խոսենք եկեղեցու մասին, թե ինչպես պահպանենք եկեղեցու միասնությունը։ Երբեք չի եղել հարցականի տակ հայկական ինքնությունը։ Շարունակենք, անհետ կորած 21 զինծառայողի ընտանիք ևս 3 ամիս կստանա 300,000 դրամի աջակցությունը։ Որոշումն ընդունվել է կառավարության նիստում, հանձնարարվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին ներկայացնել առաջարկություններ գործընթացի ֆինանսավորման վերաբերյալ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը նկատել է, որ բարեփոխումների մասին չի խոսվում այնքան, որքան ծագած խնդիրների մասին։ Արսեն Թորոսյանը որպես օրինակ նշել է ճանապարհների վիճակը։ Երբ որ մի բարեփոխում է տեղի ունենում, դրանից հետո արձագանքը ավելի քիչ է լինում, քան այդ բարեփոխման ժամանակ մի այսքան փոքրիկ խնդրեմ է, ու միշտ մի օրինակ եմ բերում, հիմա էլ եմ ուզում հրապարակային բերեմ, երբ որ օրինակ մենք ունենք շատ լավ ճանապարհ, տասնյակ կիլոմետրերով, ու դու վարում ես մեքենադ այդ տասնյակ կիլոմետրերով, դու ամեն կիլոմետրը մեկ շնորհակալություն չես հայտնում, չէ՞, այդ լավ ճանապարհ, բայց հենց մի հատ փոս ես ընկնում, հիշում ես այդ ճանապարհով զբաղվող բոլորի եւ բոլոր խնդիրները ու տեսեք, ես գիտեմ ինչի մենք այդ շնորհակալությունները չենք, որտեղ դա սովորական է դառը, պարոն վարչապետ։ Այս լայնածավալ աշխատանքը դառել է սովորական։ Մեր քաղաքացիները, մեր համար էլ է կարծես թե դառնում սովորական։ Հիմա ես մեր գործընկերներից յուրաքանչյուրին նայում եմ ու ասեն կարող եմ այնպիսի ահռելի ծավալի աշխատանք նշել, որը այն ժամանակ, երբ որ նոր ենք այդ ամենը սկսում, դրա մի փոքր տոկոսը անեինք, մի մեծ բում էր առաջացնում, բայց հիմա օրինակ որ խոսում ենք օրինակ 300 դպրոցի մասին, չէ՞, դառնա սովորական, որտեղ իրանք արդեն դարձել են իրականություն։ Հիմա հաջորդ 300-ը ուրիշ էֆեկտ է տալու մեր քաղաքացիների, այսինքն ինքը իհարկե լավ է եւ էլի մեծամասշտաբ է, բայց դարձել է սովորական։ Ամեն 500 կիլոմետր ճանապարհն էլ է դարձել սովորական։ Ու դա անխուսափելի է։ Մենք պետքա նաև դա հաշվի առնելով, իհարկե մեր առաջ էլ ավելի մեծ պլաններ դնենք ու ավելի մեծ բան առաջընթաց արձանագրենք, բայց նաև այո խոսենք եւ էլի բոլոր ասենք կամ 10,000 ամեն ամիս 10,000 ավել աշխատատեղ ենք ունենում։ Պատկերացնում եք, չէ՞, դա ինչքան է, ասենք մի հատ քաղաք է փոքր Հայաստանում, որ սկսում է աշխատել, բայց էլի դարձել է դաժե նույնիսկ մեր համար է դարձել սովորական։ Եվ իհարկե պետքա խոսել, մենք հաճախ փակ դռների հետևում ենք սրա մասին խոսում, հրապարակային էլ է պետք խոսել, ու սա լավ առիթ էր այս խոսակցությունը նաև սկսելու, ոչ միայն այս նախընտրական փուլում, այլ ընդհանրապես, որտեղ այս ամեն ինչը նախընտրությունների հետ չի կապված։ Այդ աճը, որ մենք ունեցել ենք, օրինակ նույն աշխատատեղերի, որ համարյա 300,000 աշխատատեղ է ստեղծվել վերջի 8 տարում Հայաստանում, այդ եղել է աստիճանական եւ կայուն աճ ա եղել, բայց կրկին դարձել է սովորական, նույնը բոլոր ուղղություններով։ Եվ ամաչելու ոչ մի բան չկա սրա մասին խոսելու, ոչ թե ինչ որ մեկից պահանջելու, որ իրենք անպայման սա գնահատեն, որտեվ այդ մի քիչ դժվար է երևի տենց պահանջներ դնելը, բայց մենք պետք է ապարտադիր խոսենք ու խոսում ենք, ու սա լավ առիթ է եւ պետք է շարունակենք։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, մենք ոչ մեկից շնորհակալություն չենք ակնկալում, մենք ասում ենք ուղղակի իրազեկվի ինչա կատարվում, եւ սովորական, բայց ես այդքան վստահ չեմ, որ մենք տեղյակ ենք, այսինքն բան ունենք, ինֆորմացիա ունենք։ Ես երեք պաշտպանության նախարարությունում նստած եմ դիմահայաց դեպի դահլիճը։ Շատ հետաքրքիր ֆենոմեն էր։ Պաշտպանության նախարարը ելույթ է ունենում եւ պատմում է ինչ է տեղի ունեցել, ոլորտում ինչ է կատարվել, ինչ է կատարվել։ Մեկ էլ ասես դահլիճին եմ նայում։ Մեկ էլ գնում եմ, սենց աչքերը բան են լնում, իրար են նայում,
Այսինքն նույնիսկ պաշտպանության նախարարությունը առանձնահատկություն ունի, այնտեղ տարբեր ստորաբաժանումներ իրանց գործը դեն չեն կիսում առանձնապես կողքինի հետ, բայց այդտեղ այդ խնդիրը, այսինքն այն արձանագրումները, որ անում էր, անպայման դահլիճի մի հատվածում ինչ որ մի հատ sense շարժ էր անցնում, որովհետև ընդ որում մենք դրանց մասին կառավարության նիստում խոսել ենք, ասենք որ այն որ ռազմական համալսարանի ուսանողը գերազանցը 175,000 կրթաթոշակ է ստանում։ Մայիսի 4-ի աշխատանքային օրը կառավարության որոշմամբ տեղափոխվել է ապրիլի 18-ին։ Երևանը պատրաստվում է հյուրընկալել Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը։ Այն անցկացվում է մայիսի 3-ին և 4-ին, հաշվի առնելով միջոցառման կարևորությունն ու Հայաստանի համար աննախադեպ մասնակցության մակարդակը, Երևանի տրանսպորտի երթևեկության արդյունավետ կազմակերպման նպատակով անհրաժեշտություն է առաջացել աշխատանքային օրվա տեղափոխություն կատարել, տեղեկացրել է վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը։ Ստրասբուրգում արտգործնախարարը մասնակցել է Եվրոպայի խորհրդի Հայաստանի անդամակցության 25-ամյակի կապակցությամբ միջոցառմանը։ Արարատ Միրզոյանն ասել է, որ Եվրոպայի խորհրդի հետ գործակցության փորձը վկայում է մեր հաստատակամ հանձնառության մասին, իրականացնելու եվրոպական չափանիշներին համահունչ բարեփոխումներ, միաժամանակ ամրապնդելով մեր ժողովրդավարության, իրավունքի գերակայության և մարդու իրավունքների պաշտպանության հիմնասյուները։ Այս բարեփոխումները կենսական դեր են ունեցել Հայաստանի ժողովրդավարական վերափոխման գործում, բարձրացնելով մեր դիմակայունությունը տարածաշրջանային մարտահրավերների պայմաններում և նպաստելով մեր երկրի ու ամբողջ տարածաշրջանի խաղաղ ու բարեկեցիկ ապագայի տեսլականի ձևավորմանը։ Պատմական Հոբելյանի կապակցությամբ նախարարը Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին է հանձնել դատաստանագիրք աշխատության հայոց առաջին դատական օրենսգրքի մի հատվածի ձեռագիր վերարտադրության օրինակը, նշել, որ 12-րդ դարի փիլիսոփա և օրենսդիր Մխիթար Գոշի այս կարևորագույն աշխատանքը հայկական իրավական մտքի հիմնաքարն է։ 2025-ի ապրիլին դատաստանագիրքը միաձայն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհի հիշողության միջազգային ռեգիստրում որպես նրա մշակութային և քաղաքակրթական հավերժ նշանակության վկայություն։ Մենք վստահ ենք, որ այս նվերը, որն արտացոլում է Հայաստանի և Եվրոպայի խորհրդի կողմից կիսվող հիմնարար արժեքները, կզբաղեցնի իր նշանակալի տեղն այս հաստատությունում, դառնալով դրա սկզբունքների նկատմամբ մեր խորը հարգանքի և անսասան նվիրվածության խորհրդանիշը։ Այն նաև արտացոլում է մեր երախտագիտությունը Եվրոպայի խորհրդի Հայաստանի քաղաքացիների իրավունքների և ազատությունների պաշտպանության գործում ունեցած էական ներդրման համար, ասել է նախարարը։ Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի քրեական դատարանի Շենգավիթի նստավայրում շարունակվել է սրբազան պայքար շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանի և շարժման մյուս մասնակիցների գործով դատական հերթական նիստը։ Բագրատ Սրբազանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա իր կողմից նախաձեռնված և ղեկավարվող Սրբազան պայքար անվանմամբ շարժումն իրականացնելու ամիսների ընթացքում չկարողանալով Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ թույլատրված եղանակներով իրագործել իր կողմից շարժման առջև դրված նպատակը, այն է Հայաստանում իշխանությունը ստանձնելը 2004-ի նոյեմբերից նպատակադրվել է այն իրագործել Հայաստանի սահմանադրությամբ չթույլատրված եղանակով։ Շարժման մի շարք մասնակիցների և այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ ձեռք են բերել ահաբեկչություն կատարելու և իշխանությունը զավթելու համար անհրաժեշտ միջոցներ և գործիքներ, ինչպես նաև դիտավորությամբ ստեղծել են այլ պայմաններ, այդ կերպ կատարելով իշխանությունը յուրացնելու նախապատրաստություն։ Այժմ միջազգային լուրեր։ Կոլումբիայում կործանվել է Beechcraft 1900 ուղևորատար ինքնաթիռը, օդանավում բոլորը 15 մարդ զոհվել են։ Նրանց թվում են եղել Կոլումբիայի կոնգրեսի պատգամավոր և մեկ թեկնածու։ Ինքնաթիռն օդ է բարձրացել Կուկուտայի Կամիլո Դազա օդանավակայանից, կոորդինատները վերջին անգամ գրանցվել են Պլայա դե Բելեմ և Ջակարի համայնքների միջև լեռնային տարածքում։ Ավիաընկերությունը պարզաբանել է, որ ինքնաթիռի արտակարգ տեղորոշիչ ազդանշանը չի ակտիվացել։ Մյուս նորությունները տեսաշարով։ Անցած տարվա ընթացքում Չինաստան-Մեծ Բրիտանիա հարաբերությունները խնդրահարույց էին, հայտարարել է Չինաստանի նախագահ Սի Ցզինփինը Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերի հետ հանդիպման ժամանակ։ Ներկայումս միջազգային լանդշաֆտը միահյուսված է մարտահրավերներով։ Չինաստանը և Մեծ Բրիտանիան որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ և աշխարհի խոշոր տնտեսություններ, անկախ համաշխարհային խաղաղությունից և կայունությունից պետք է ամրապնդեն երկխոսությունը և համագործակցությունը, նշել է Սի Ցզինփինը։
Պուտինը։ Նա ընդգծել է, որ երկու երկրների միջև համագործակցությունը անկասկած կհասնի ավելի բարձր մակարդակի։ Չինաստանի եւ Մեծ Բրիտանիայի միջև հարաբերությունների եւ համագործակցության համար բացվել է նոր էջ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ հեռախոսազրույցում առաջարկել է եռակողմ հանդիպում անցկացնել Միացյալ Նահանգների, Իրանի եւ Թուրքիայի միջև ամենաբարձր մակարդակով, հայտնել է թուրքական Hürriyet թերթը։ Թերթի տվյալով կարող է դիտարկվել նաև տեսակոնֆերանսի ձևաչափը։ Նշվում է, որ Թրամփը դրական է գնահատել Էրդողանի նախաձեռնությունը։ Իրանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարներն էլ հեռախոսազրույց են ունեցել։ Իրանի արտաքին գործերի նախարարության տվյալով Աբբաս Արաղչին եւ Հաքամ Ֆիդանը մերժել են տարածաշրջանի երկրների գործերին սպառնալիքներն ու ապակառուցողական միջամտությունը։ Նրանք ընդգծել են բոլոր շահագրգիռ կողմերի շարունակական ջանքերի կարևորությունը, կանխելու լարվածության սրումն ու տարածաշրջանային խաղաղության եւ կայունությանը սպառնացող վտանգները։ Ուկրաինայում պատերազմի դադարեցման հարցով բանակցություններում քննարկվող տարածքային հարցը դեռևս մնում է չլուծված։ Այս մասին ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստում։ Նրա խոսքով ակտիվ աշխատանք է տարվում տարածքային հարցի շուրջ կողմերի դիրքորոշումները համաձայնեցնելու համար։ Պետքարտուղարը նշել է, որ բանակցությունների հաջորդ փուլը կանցկացվի երկկողմ ձևաչափով ԱՄՆ-ի հնարավոր մասնակցությամբ։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն ավելի վաղ հայտնել էր, որ Ռուսաստան-ԱՄՆ-Ուկրաինա ձևաչափով բանակցությունների հաջորդ փուլը Արաբական Միացյալ Էմիրություններում պլանավորված է փետրվարի 1-ին։ Եվրոպական միությունը ամենայն հավանականությամբ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը կներառի ահաբեկչական կազմակերպությունների ցանկում։ Այս մասին հունվարի 29-ին հայտնել է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը։ Կալասը հայտնել է, որ արտաքին գործերի նախարարների նիստին բավականին հագեցած օրակարգ են ունենալու, որում ներառվելու է նաև ռուս-ուկրաինական պատերազմը։ Քննարկվելիք հարցերի շրջանակում կներառվի նաև իրադրությունը Մերձավոր Արևելքում, մասնավորապես Գազայում եւ Սիրիայում։ Միացյալ Նահանգները 6 ամսվա ընթացքում $500 միլիարդ է ծախսել քաղաքներում զինվորականներ եւ ազգային գվարդիա տեղակայելու վրա։ Վկայում են Կոնգրեսի բյուջետային վարչության տվյալները։ Հաշվետվության համաձայն 2025 թվականի դեկտեմբերի վերջի դրությամբ քաղաքներում ազգային գվարդիայի 200 զինվոր տեղակայելու արժեքը կազմել է մոտ $496 միլիոն։ Գերատեսչության նախնական գնահատականների համաձայն 2026 թվականին մեկ ամերիկյան քաղաքում ազգային գվարդիայի 1000 զինվոր պահելու արժեքը կկազմի ամսական մոտ 18-ից 21 միլիոն $։ Սկսած 2025 թվականի հունիսից Դոնալդ Թրամփի վարչակազմը ազգային գվարդիայի զինծառայողներ եւ ծովային հետևակի կորպուսի գործող զինվորներ է տեղակայել Միացյալ Նահանգների 6 քաղաքներում՝ Լոս Անջելեսում, Վաշինգտոնում, Մեմֆիսում, Պորտլենդում, Չիկագոյում եւ Նոր Օրլեանում։ Միացյալ Նահանգներում սաստիկ ձմեռային եղանակային պայմանների հետևանքով զոհերի թիվը հասել է առնվազն 73-ի։ ABC-ի տվյալներով ԱՄՆ-ում մոլեգնող ձնաբուկն ազդել է ավելի քան 200 միլիոն մարդու վրա։ Հեռուստաալիքը հայտնել է, որ ԱՄՆ-ում չեղարկվել են հազարավոր չվերթներ, հազարավոր տներ մնացել են առանց էլեկտրաէներգիայի։ Սառցակալած ճանապարհների պատճառով մեծ թվով ավտովթարներ են գրանցվել։ Reuters-ը գրում է, որ ավելի քան 296,000 հաճախորդ Միացյալ Նահանգներում մնացել է առանց էլեկտրաէներգիայի։ Հնդկաստանում մահացու նիպա վիրուսի 2 դեպքերը ստիպել են Թայլանդի, Սինգապուրի, Հոնկոնգի եւ Մալայզիայի իշխանություններին ուժեղացնել օդանավակայաններում ստուգումները, վարակի տարածումը կանխելու նպատակով։ Վիրուսը, որը տարածում են չղջիկները եւ այլ կենդանիներ, օրինակ խոզերը, կարող է առաջացնել բարձր ջերմություն եւ ուղեղի բորբոքում։ Դրա մահացության մակարդակը կազմում է 40%-ից մինչև 75%։ Թեպետ այն կարող է փոխանցվել նաեւ մի մարդուց մյուսը, սակայն փոխանցումը հեշտ չէ եւ սովորաբար պահանջում է երկարատև շփում վարակված անձի հետ։ Վարակումները Հնդկաստանում հաստատվել են 2025 թվականի դեկտեմբերի վերջին։ Վիրուսաբանները նշել են, որ ընդհանուր բնակչության համար ռիսկը մնում է ցածր։ Մի քանի պատվաստանյութեր մշակման փուլում են, բայց դեռևս փորձարկվում են։ 2025 թվականի դեկտեմբերի դրությամբ ամբողջ աշխարհում գրանցվել է նիպայի 750 հաստատված վարակ, որից 415-ը մահվան ելքով։ Արմինե Գևորգյան, Update լրատվական։
Շարունակենք խոշոր հրդեհ Շերամի փողոցում ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը ժամը 14-ի սահմանում ահազանգ է ստացել, որ Շերամի փողոցում գտնվող անձեռոցիկի արտադրամասում հրդեհ է բռնկվել։ Փրկարարները մեկնել են դեպքի վայր, հայտարարվել է թիվ 3 կանչ։ Մանսուրյանական հնչյունները մետրոպոլիտենի կայարաններում։ Կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի ծննդյան առթիվ նրա երաժշտությունը կհնչի կայարաններում, քաղաքային առօրյային հաղորդելով առանձնահատուկ տրամադրություն։ Այս մասին տեղեկացնում են մետրոպոլիտենից։ Մանսուրյանը դարձավ 87 տարեկան։ Նախորդին էլ մայստրոյի ծննդյան օրվան նվիրված հատուկ նշանակության համերգ էր Սիմֆոնիկ Մանսուրյան խորագրով, որն անցկացվել է Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ։ Եվ միջպետական ու հանրապետական նշանակության ավտոճանապարհներին շարունակվում են ձմեռային սպասարկման շուրջօրյա աշխատանքները։ Վաղը եղանակը կլինի առանց տեղումների, իսկ փետրվարը կսկսվի տեղումներով։ Այսքանը դուք դիտում էիք Update լրատվականը, հաջողություն։